Ուղները հայտարարեցին, որ դադարեցնելու են հացադուլը, պայմանավորվածություն ձեռք բերվեց կազմակերպել հանդիպումներ նրանց հետ, եւ այդ հանդիպումների շրջանակում վերհանել այն խնդիրները, որոնց մասին իրենք խոսում էին։ Նշվեց, որ եթե հնարավորություն լինի, այսինքն եթե իրենք իրենց հաջողվի ապացուցել օրենքում իրենց համար անընդունելի դրույթները, ապա հնարավոր է, ինչպես իրենք նշեցին, խոստացվել է իրենց օրենագծի վերանայման հետ կապված այսպես հարց բարձրաձայնվի։ Ինչ է կարծում օրենքի ընդունումից հետո նման քննարկումների կազմակերպումը կարող է որևէ փոփոխությունների բերել, թե այս քննարկումները իրականում որևէ բան չի։ Եթե հիշում եք, ես երիտասարդների հետ մոտ 2.5-3 ժամ խոսեցինք, եւ այդ ժամանակ երեկել ես իրենց խնդրեցի, որ դադարեցնել, որովհետեւ գիտեք, սա այն դեպքն է, երբ ըստ էության մտահոգությունները հաղթող պարտվող չկա եւ երկու այդպես հստակ հակառակ դիրքորոշում չկա, որտեղ բոլոր երիտասարդներն է գտնում են, որ իրենք իսկապես գտնում են, որ պիտի բանակային ծառայությունը կատարեն հայաստանյան քաղաքացիներ։ Խնդիրը անընդհատության հարցն է, որը բնագիտական թևի մոտ կա, ուսման շարունակության անընդհատության, եւ վերաբերվում է ավելի շատ 2-3 տարվա կտրվածքին, որտեղ բակալավրը, եթե հիմա առաջին տարվանից պիտի գնա բանակ, ետ գա, ինքը անընդհատության ընդհատում չի ունենում, գնալու է, ծառայելու է, գալիս է եւ շարունակելու է։ Խնդիրը այս բակալավրիատից հետո այս 2 տարին, որտեղ եթե այն ժամանակ արդեն բոլորը ծառայած լինեն, այդ խնդիրը չի լինի, իրենք շարունակեն։ Դրա համար մենք, ես խորապես համոզված եմ, որ բոլոր հարցերը կարող են լուծում ստանալ ենթաօրենսդրական ձևաչափի մեջ, որովհետեւ եթե կունենք մասնագիտություններ, եւ այն ժամանակ էլ էի ասում, որոնք իսկապես կարիք ունեն մշտական զբաղմունքի, այդ նույնը կարելի է կազմակերպել նաև զորակոչի մեջ, այսինքն մենք ունենք հսկայական համալիր, որտեղ կարող են և գիտությամբ զբաղվել, և այլ օգտակար աշխատանք կատարել պաշտպանության բնագավառում։ Եթե կունենանք բացառիկ դեպքեր, որոնք իսկապես բացառիկ են, դա էլ կարելի է նկարագրել կարգերով, և կառավարությունը միշտ կարող է մտնել և, ինչպես անում ենք, անհատապես ասենք այդ խնդիրը լուծել։ Դրա համար ես ուրախ եմ, որ երիտասարդները դադարեցրեցին, որովհետև իսկապես ես իրենց հետ շփվեցի, հասուն մտահոգ մարդիկ են, ում հետ որ ես շփվել եմ, և իսկապես մտահոգությունները փորձում էին հասկանալ։ Ես կարծում եմ կգտնենք մենք ինչ-որ ընդհանուր հայտարար։ Ես ինքս կներառվեմ սիրով այդ գործընթացի մեջ։ Կլոր սեղանը, որ իրենք նախատեսում են 22-ից, դուք իրենց կներեք, պարոն նախարար, դուք իրենց կարծես թե առաջարկնել անում եք նաև իրենց հետ հանդիպումների ժամանակ, դեռևս ուժի մեջ է ձեր իրենց հետ այս… Միշտ, ես միշտ, եթե երեք այդպես էմոցիան շատ չլիներ, ես երեկել կգնայի այնտեղ, որովհետև իսկապես երիտասարդները, իսկապես մտահոգ երիտասարդներ են, հասկանում են խոսադիմացինի դիրքորոշումը, և այդտեղ կարելի է միշտ քննարկել, ոչ միայն այդ թեմայով, ես իրենց ասել եմ, ընդհանրապես բացել ենք մեր կրթության հարթակը, որևէ խնդիր, որևէ հանրույթ, ուսանողական, դասախոսական, եթե կուզի քննարկել, մենք բաց ենք։ Պարոն նախարար, նաև նշում էին, ավարտենք հեսա, նաև նշում էին, որ եթե իրենց մոտ, իրենց հաջողվի ապացուցել, որ օրենքում սխալներ կան, դա իրենց ձևակերպումն է, ապա իրենց խոստացվել է ետ կանչել, փոփոխություններ անել, դու կարծում ես սա… Տեսեք, ես հեղինակ եմ եղել այս տարիների ընթացքում մի քանի մայր օրենքների, կրթության մասին մայր օրենքը, այսին դիվանագիտական ծառայության մասին օրենքը, նույն այս օրենքների մեր թղթածրարները, հիմա աշխատում ենք, օրենքը քարացած հասկացություն չի, օրենքը մտնում է, անցնում է, այդու նրա վրա աշխատում են, և բարեփոխվում է, և եթե կլինեն վրիպակներ, կկարողանանք տեսնել այդ վրիպակները, միշտ էլ կարել, բայց ես այս օրենքը նայելով վստահ եմ, որ ենթաօրենսդրական ակտերի միջոցով կարող ենք մտահոգությունների բացարձակ մեծամասնությունը անել։ Ինձ համար շատ կարևոր սկզբունք կա, այդ սկզբունք հետ կարողանանք պահենք, երկիրը մի այլ հարթության մեջ կտեղափոխվի։ Եթե զինվորական ծառայությունը պարտադիր է, ուրեմն բոլորի համար է, հիմա այդ բոլորի համար սկզբունքը պահելու դեպքում հասկանանք, ովքեր են թերանում, ինչպես են թերանում, ինչ խնդիրներ ունենք լուծելու, ինչպես անենք, որ մասնագիտական հատվածները չտուժեն հնարավորինս, բայց նաև եթե մենք ընդհանուր սկզբունքներ չենք տնում, երկիրը մի քիչ ուրիշ ճանապարհով է գնում։
Այսինքն վերանայման հնարավորություններ տեսնում եք։ Նայած ինչ խնդիր ենք այնտեղ տնում, դա համար մենք պիտի հասկանանք եւ հասկանանք կոնկրետ հարցադրումը ինչն է։ Եթե շարունակականությունն է մասնագիտական, պիտի հասկանանք որ պրոֆեսիոնալ է ուղղությամբ։ Հիմա իմ պրոֆեսիան, ասենք պատմությունը, այդքան շատ սարսափելի չի ընդհատումը։ Միշտ կարող ես վերադառնալ գիտություն։ Բայց կան գիտում, պիտի հասկանանք, իհարկե պիտի հասկանանք, հիմնականում դա կարող է լինել, ասենք բնագիտական թեվը կամ ասենք սպորտսմենները, որոնք օրինակ ունեն մասշտաբես կատարելագործվելու հարց, բոլոր հարցերը քննարկել են եւ լուծել են։